Ժողովուրդ ջան, որևէ մեկը ձեզ չի կարա դատի նրա համար, որ դուք ասում եք, որ Նիկոլի հերը Ալիևը կամ, չգիտեմ, հոգևոր հերը կամ չգիտեմ ինչ հերը, բան, հա, դիրեկտորը ասում է, լավ եմ անում, անում եմ, Նիկոլն է պետք է ասի, տես բան չկա։ Այդպես բաները հրապարակեք։ Առանց որևէ մի րոպե մտա, որևէ մեկը չի կարող ձեզ դատի նրա համար, որ դուք ձեր տանը ձեր երեխու կնոջ հետ նստած եք ադրբեջանցին կրակում է, դուք ասեք կրակում են։ Էս խայտառակություն է էս։ Դե իրան գիտես ոնց է, ես հետո հետևում եմ, որ ես մի քանի անգամ տեսել եմ, որ Մեսրոպ Առաքելյան առաջիններից էր եղել, ով ինչ որ տեղեկություն էր տալի, սկսում են ամեն տեղով հերքել, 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 մեկ էլ նոր հայտնվում է տեսանյութ, որտեղ տեղացի ինչ որ մի կին, տատի կամ ինչ որ տղամարդ խոսում է դրա մասին ու հերթական անգամ էլի ինչ որ տարբեր տեղեկություններ էլի գնացին ու մինչ այսօր ես ոնց օրը մեջ գալիս է տեղեկություն, այս ուղղությամբ կրակել են, այն ուղղությամբ կրակել են ու դրան չի տրվում ոչ մի ողջամիտ գնահատական կամ արդեն հերքումն էլ չեմ տենում ես արդեն։